Երկու նախագահների ժնևյան հանդիպումը, ինչպես եւ սպասում էր փորձագետ Անդրեյ Արեշևը, ստվերվեց սահմանային հերթական միջադեպով։ Սա թույլ չի տալիս վստահության տարական մթնոլորտ ձևավորել տարածաշրջանում։ Հետաձգում է խնդրի խաղաղ փոխզիջումային կարգավորումը։ Կենտրոնական Ասիա եւ Կովկասի հետազոտությունների կենտրոնի փորձագետը կարծում է, որ տարածաշրջանում լարվածությունը դեռ երկար կպահպանվի, բայց առանձնացնում է նաեւ դրականը։ Հույս է ներշնչում այն, որ ապրիլյան քառորդյա պատերազմից հետո ակնհայտ դարձավ Ղարաբաղյան խնդիրը չունի ուժային լուծում։ Պարզապես դա պետք է ակնհայտ լինի բոլոր կողմերի համար։ Արեշևը փաստում է, որ Հայաստանի ղեկավարությունը բազմից է հայտարարել, պատրաստ է խնդրի կարգավորման իր բաժին ճանապարհն անցնել։ Միջդեռ փոխզիջումը երկու կողմերի բարի կամքն է պահանջում։ Փորձագետն անդրադառնում է նաև տնտեսական ինտեգրացիոն գործընթացներին ու խոսում հոկտեմբերի 13-ին հրապարակված Հայաստան-Եվրամիություն ստորագրվելիք փաստաթղթի մասին։ Նախնական վերլուծությունը ցույց է տալիս, որ գոնե տնտեսական մասով վիճելի հարցերը լուծված են։ Անդրադառնալով Հայաստանի բազմավեկտոր քաղաքականության, Անդրեյ Արեշևը կարծում է, որ հնարավոր չէ այն իրականացնել առանց որոշ առաջնահերթություններ ընտրելու։ Հայաստանը կատարել է այդ ընտրությունը։ Փորձագետն առանձնացնում է հատկապես Հայաստան-Ռուսաստան գործակցությունն անվտանգության ոլորտում։ Նելի Հարությունյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։